Շնորհավորում են սուպեր աղքատնի, սուպեր հարուստնի։ Դե հաշվեցեք հլա։ Մարդիկ կան մեր Հայաստանում, 1,5 միլիոն, 2 միլիոն աշխատավարձ մի ամսում։ Ես 3 տարում պետք է նա մի ամս աշխատավարձ ստանամ։ Հլա պատկերացրեք ինչ տարբերություն։ Եվրոպայում տես տարբերություն չկա, միջայլոց ասեմ։ Եթե կա, թող Նիկոլը հայտարարի, որ կա։ Դες տարբերություն հարուստի, մեծ աշխատավարձի ու ցածրի միջի տարբերություն չկա, ոչ մի տեղ, բացի Հայաստան։ Ինչ անում է նա, իրան շրջապատի համար անում, զուտ։ Ով եկավ, ասեց, բարեփոխում եմ անում։ Եվ անում է բարեփոխում դեպի իրան օգուտ, ինչ, իրան շրջապատին օգուտ։ Այ որ ժողովրդի վրա թքած ունի ինքը, այդ 100% եմ ես ասում։ Այն աշխատավոր դասի, այն աղքատների վրա, հա, ինքը էլ մարդը չի։